Կարծում եմ հենց նույն Շաքիի ջրվեժն էր, եթե չեմ սխալվում, որ սարքել էին կնոպկով։ Չգիտես։ Ասա, տես բա։ Չգիտես։ Ոնց կարա ջրվեժը կնոպկով սարքել։ Բացատրում եմ, եթե չեմ սխալվում, հենց Շաքիի ջրվեժն էր, ախպերս։ Է բուլբուլակների նման։ Նայ ոնց էր եղել, ախպեր, այդտեղ բան էին դրել, հիդրոէլեկտրակայան, հեք էին դրել, որը այդ ջրի ռեսուրսը բան էր անում, հա, սպառում էր, ու ինչ էին արել։ Ուրեմն տուրիստը ոնց այդ շուխուրը բարձրացավ։ Չինաստանից ինչ որ տուրիստներ եկել էին, գնացել էին այդ ջրվեժը նայելու, գնացել էին, տեսել էին, ախպեր, ջրվեժը անջտած է։ Զանգել էին տուդա, սյուդա, բան։ Բան եմ ասում, ախպեր, չկա, գնացել են ցամաք բան է, ախպեր, ասում են ջրվեժ, արա ասես չինացիք ասում են հորս արև մեր մոտ ջրվեժը սենց չի, ախպեր, ջուր, ջրվեժ բառում ջուր կա, չէ՞, ջրվեժ, ինքը քարվեժ չի, ջրվեժ է։ Հասկանում ես, զանգել են այդ տուդա, սյուդա, նա գտել են այդ հեկի տիրոջը, տուրիստա եկե, հեսա միացնեմ։ Այդ անջտել են այդ հեկը, այդ պալատինան բացել է, եթե չեմ սխալվում, Շաքին էր, եթե Շաքին չէր, գուցե ուրիշ ջրվեժ էր, բայց այդ ջրվեժ կար։ Շաքին կամ Ջերմուկը, երեք տեղ։ Չէ, ուրեմն Շաքին էր հաստատ։ Հիշում եմ ախպեր, որտեվ Սյունիքի մարզում էր, Շաքին էր, հա։ Մի խոսքով, այդ տերը նոր միացրել էր այդ ջրվեժ։ Անջտովը միացնովի ջրվեժ է սարքել։